Կոնոնց կտրում են, մորդում են, զրկում են, ծաղրում են, և կոնոնք իրենց հիշողությունից փախչում են, և նորից կզրկվեն, ու նորից կզրկվեն, ու նորից հիշողություն չեն ունենա, որովհետև վախենում են ծաղրին բռունցքով ու զրկվելուն կտրելով պատասխանել։ Մարդ ու անասուն իրարից ջոկվում են հիշողությամբ։ Հիշողությունը դրած է անասունի ու մարդու արանքում։ Հիշողության մեջ ես, ուրեմն վարվում ես, մարդ ես, հաշիվներ ունես, անհանգիստ ես։ Եվ հիշողության մեջ չես, հրեն ըմբաց դաշտում կողնարածում է, առանց հիշողությունների, իսկ հորտին երեք են մորտը։ Ասում եք սեր, ասում եք սիրում ենք, սիրում եք, քանի որ կծելու, կոտրելու, զրկելու, ատելու տղամարդկություն չունեք, և դուք վախենում եք ատելուց, դուք ձեր սերը թաշկինակ եք անում, և կապում աչքներիդ, որովհետև վախենում եք բաց աչքերով նայել ու ատել, և հանկարծ կտեսնեն, որ ատում եք, ու կտան կսպանեն։